բոլորին, ողջունում եմ EduArmenia 2023 թվականի համահայկական գիտակրթական աշխատաժողովի երկրորդ օրվա շրջանակներում։ Այսօր մեր հյուրն է Վիգի Խրլոբեանը, մեր շատ սիրելի տիկին Վիգին, ով խոսելու է դասավանդման ռեֆլեքսիայի ուղեցույցն է մեզ ներկայացնելու, եւ մեզ օգնելու է նաեւ Անահիտ Ափինյանը։ Սիրով հարթակը ձեզ եմ տրամադրում տիկին Վիգի, լսենք ձեզ։ Շնորհակալություն. Dearest Armenia Artsakh educators, hardworking EduArmenia group, and exceptional presenters, we are all committed to do our best for our country's future and prepare our next generation to lead the 21st century expectations fully. Today's topic, guide for reflection in teaching, can also be guide for reflection in governing, economic growth, science and engineering, research, and all aspects of life to lead us to successful future. Guide for reflection in teaching. When you reflect on yourself, you will enter the gates of wisdom, or the school gate. What is reflective teaching? Reflective teaching means that you look at what you do in your classroom and think about why you do it. Then think about whether this works for your students and for yourself. Why is reflection important in teaching? When reflecting, you are collecting information about what goes on in your classroom. When analyzing and evaluating this new information, you can identify and explore your own practices and underlying beliefs, which may lead to changes and improvement in your teaching. Կուզեիք թարգմանել? Այո, շնորհակալություն տիկին Վիգի։ Սկզբում տիկին Վիգին ողջունեց բոլորին, Արցախից եւ Հայաստանից միացած բոլոր մասնակիցներին։ Թեման է դասավանդման անդրադարձը, այսինքն ինչպես է ուսուցիչը անդրադարձ կատարում սեփական դասավանդմանը։ Երբ դու անդրադարձ ես, սկզբում նշվեց հետևյալ խոսքերը, երբ դու անդրադարձ ես կատարում ինքդ քեզ, դու մուտք ես գործում իմաստության դարպասներից ներս, կամ նույնն է թե դպրոցից ներս, սահմանումը թե ինչ է անդրադարձը, դա դասարանում ուսուցչի կատարած աշխատանքի ինքնավերլուծությունն է եւ արձանագրված արդյունքի արդյունավետության գնահատումը, ինչպես սովորողների, այնպես էլ հենց ուսուցչի համար։ Եվ ինչու է պետք վերլուծությունը, ինչու է վերլուծությունը կարևոր, վերլուծելով եւ գնահատելով այդ անդրադարձի արդյունքում ձեռք բերված տեղեկատվությունը, ուսուցիչը կարողանում է բացահայտել եւ ուսումնասիրել սեփական փորձառությունը, սեփական գործելակերպը եւ հիմքում ընկած համոզմունքները դրա հիմքում, որոնք էլ կարող են հիմք հանդիսանալ եւ հանգեցնել արդյունավետ ուսուցման կազմակերպման։ Շնորհակալություն. Reflective teaching is an example of professional development, starting in your own classroom. The process of reflection comes with a cycle to follow. Teach, self-assess the effort of your teaching on learning, consider new ways of teaching that can improve the quality of learning, try these ideas in practice. Դասի անդրադարձը դասավանդողի մասնագիտական զարգացման օրինակ է եւ այն իրենից ներկայացնում է 3 գործողությունների, ներողություն 5 գործողությունների ցիկլ, 4 կներեք, որը ներառում է հետեւյալը՝ ուսուցանում կամ դասավանդում, ինքնավերլուծություն, ուսուցման նոր արդյունավետ ուղիների որոնում եւ նոր գաղափարների գործնական կիրառություն։ Why is reflection important in education? To get a clear view about the state of your teaching, you will have to gather information first.
There are a few ways to do this using the reflection activities below. Use exit slips. Exit ticket is a general way of quickly gauge student understanding at the end of the lesson. It gives you a snapshot of how well students understood today's lesson, so you can tell whether you can start building the next layer. An exit ticket can also be used to gather information about your teaching instead of lesson content. Նախորդ սլայդին անդրադառնալով դասավանդման արդյունավետության մակարդակի մասին հստակ պատկերացում կազմելու համար նախ եւ առաջ պետք է տեղեկատվություն հավաքել եւ տեղեկատվություն հավաքելու համար Տիկին Վիգին առաջարկում է 10 տարբերակ. Առաջինը դա exit ticket-ներ կամ ելքի քարտերն են. Երբ դասի վերջում սովորողների ըմբռնման մակարդակը գնահատելու համար կիրառվում են դրանք, հիանալի միջոց են դրա համար, դրանք ցույց են տալիս որքանով են սովորողները դասը հասկացել եւ արդյոք կարելի է վստահաբար առաջ շարժվել։ Ինչպես նաեւ բացի բովանդակությունից, ելքի քարտերը թույլ են տալիս դասավանդման վերաբերյալ տեղեկատվություն հավաքագրել։ Ask your students 2 questions at the end of the lesson that concern your teaching. Here's an example. Did you understand today's lesson? Draw a smiley face or draw a sad face. How can your teacher improve his or her teaching? The students can write few sentences there. Ելքի քարտի մեկ օրինակ, պարզապես 2 հարց ուղղել սովորողներին դասավանդման վերաբերյալ, օրինակ դու հասկացել ես այսօրվա դասը, աշակերտներից սովորողներից պահանջվում է նկարել ժպտացող դեմք, այոյի դեպքում եւ տխուր դեմք ոչի դեպքում, ինչպես նաեւ երկրորդ հարցը ինչպես կարող է ուսուցիչը բարելավել իր դասավանդման ձևը, այստեղ սովորողը կարող է մի քանի նախադասություն ձևակերպել. Include reflection in your lesson plan. When building your lessons, it's a good idea to leave a blank space at the bottom of your lesson plan. This place can be used to evaluate your own teaching and to reflect on it. Why was the lesson successful? Give examples. What will I do different next time? Give some examples. Դասը պլանավորելիս, դասապլանի ներքևի հատվածում անդրադարձի տեղ թողեք, պլանը կազմելիս, այդ տեղը կարող է օգտագործվել դասի արդյունավետության գնահատման համար, ինչու էր դասը հաջողված, ինչը չէր հաջողված, ինչ կարելի է փոխել հաջորդ դասի համար. Use a teacher reflection survey. Another obvious option to reflect on your teaching is giving your students a survey that can fill out anonymously. What are the teacher's strengths? What suggestions do you have to improve teaching? Հաջորդ մեթոդը օգտագործել ուսուցչի գործունեության վերլուծության հարցում, այսինքն կազմակերպել հարցում, որը կարող է լինել նաև անանուն սովորողների շրջանում, եւ դա կարող է ընդգրկել այդպիսի հարցեր, որոնք են ուսուցչի ուժեղ կողմերը, ինչ առաջարկներ ունեք դասավանդումը բարելավելու համար. An extra pair of teacher's eyes. Ask a fellow teacher to follow your class for an hour or a day. This teacher is also a professional and therefore knows what to expect of your teaching, need some attention. They can give you some useful tips regarding your teaching and you can return the favor to them. Of course, some positive feedback is always welcome and the other teacher may learn from you as well by just looking at how you teach your students. Hաջորդը երկրորդ ուսուցչի ներկայությունը,
ձեր դասի ժամանակ, խնդրեք ձեր գործընկեր ուսուցիչներից մեկին դիտարկել ձեր դասը, մեկ օր, մեկ դասաժամ կամ մի ամբողջ օր, ուսուցիչը նաև մասնագետ է և այդ պատճառով նա գիտի, թե ձեր դասավանդումը ինչի կարիք ունի, հա ինչ գործոնների կարիք ունի, դրան կարող են այդ օգնող ուսուցիչը կարող է կարևոր խորհուրդներ տալ ձեր դասավանդման հետ կապված և իհարկե դուք կարող եք այդ լավությանը պատասխանել ևս ենթադրում եմ խորհուրդներով կամ դասալսումով։ Իհարկե դրական ֆիդբեքը, դրական խորհուրդները միշտ ողջունվում են և մյուս ուսուցիչը ևս կարող է ձեր փորձառությունից սովորել։ Use a reflective journal. Keep a notebook within reaching distance so you can write down comments and observations anytime during your lesson or shortly afterwards. Notes can include highlights of lectures and assignments that worked well, errors that need to be adjusted, and stuff that simply failed and need to be reworked or cut out completely. It's very easy to look back and keep these comments in mind for your teaching next lessons. Հաջորդ խորհուրդը անդրադարձի մատյան կամ անդրադարձի նոթատետր օգտագործելն է։ Սա նշանակում է դասի ժամանակ մոտը ունենալ անդրադարձի նոթատետր, նշումներ կատարելու համար դասի ընթացքում կամ անմիջապես դասից հետո։ Այդ նշումները կարող են լինել դասի ընթացքում դասի ուժեղ և թույլ կողմերի վերաբերյալ, ստացված կողմերի վերաբերյալ, ձեռքբերումների, ձախողումների մասին, դասի այնպիսի կողմերի մասին, որոնք պետք է փոխել կամ ընդհանրապես դուրս թողնել դասից։ Այդ նշումները հնարավորություն են հետ նայելու և այդ նշումների հիման վրա հետագա դասերը ավելի արդյունավետ պլանավորելու համար։ Videotape your teaching. Sometimes it's handy to just videotape the complete lesson. This way you can look back at your teaching yourself. Here, you not only reflect on your teaching, but you can also reflect on your body language and the classroom management. The video recording might show you some things you didn't notice when you were teaching. This is a reflection on teaching you cannot use all the time. You make sure your students feel comfortable enough with a video camera in the room, even if it is only pointed at you. Հաջորդ խորհուրդը տեսանկարահանումն է դասի, սա շատ արդյունավետ մեթոդ է, տեսանկարահանել ամբողջ դասը, այն թույլ կտա վերանայել դասավանդման ձևերը, դասարանի կառավարման մոտեցումները, ինչպես նաև այնպիսի կողմեր, ինչպիսիք են ձեր կողմից օգտագործվող օրինակ մարմնի լեզուն, տեսագրությունը կարող է ցույց տալ այն ինչ ձեզ համար մինչ այդ տեսանելի չի եղել։ Իհարկե սա հնարավոր չէ անընդհատ օգտագործել, քանի որ պետք է դուք համոզված լինեք, որ ձեր աշակերտները, սովորողները իրենց հարմարավետ են զգում այն պարագայում, երբ դասը նկարահանվում է, անգամ եթե այդ տեսախցիկը ուղղված է միայն ձեր կողմը։ 1 minute reflections. If you're not much of a writer, it's handy to just record your reflection on your smartphone. Every smartphone has a voice recording app. Make some time after each lesson to quickly record what went great and what went bad during your lesson. 1 minute and you're done. Make sure to label your recordings correctly so you could still use them afterwards. If you're not going to use them, there's no use of reflection on your teaching. Մեկ րոպեանոց անդրադարձ
Սա ձայնագրելու մասին է խոսքը, դասը կարելի է նաև ձայնագրել սովորական հեռախոսի ձայնագրիչով, քանի որ ցանկացած հեռախոս ունի այդ ձայնագրելու app-ը, հավելվածը, եւ նույնիսկ 1 րոպեանոց ձայնագրությունը կարող է ցույց տալ դասի արդյունավետ կազմակերպման մակարդակը։ Ձայնագրությունները պետք է վերնագրել եւ պահել հետագայում օգտագործելու համար եւ դասավանդման արդյունավետության մակարդակը կատարելագործելու համար, հակառակ դեպքում չօգտագործելու դեպքում իհարկե դրանք անօգուտ են լինում։ Հիմա հաջորդը, որ պիտի ըլլա self-reflection is a process. As էջը գրնակ դեղատրել, քրել եւ բահել ծեր մոդը մոդիկ դեղմը, որ հիշեցնե ծես թե ինչ են գարքը as reflection-ի process-ին։ Ուրեմն, self-reflection is a process. Teaching and learning. Observe yourself, monitor, write notes to refer. Hachorta, reflection on action. What happened? How does it relate? What did you learn? The third one is planning the next lesson. What can I incorporate? Shall I try something new? What works with these learners? Այս սահիկը ներկայացնում է ինքնաանդրադարձի ամբողջ գործընթացը, 3 փուլ, առաջինը ուսուցանում եւ ուսումնառություն, որը ընդգրկում է հետեւյալ քայլերը՝ դիտարկել ինքներդ ձեզ, վերահսկել եւ գրառումներ կատարել, երկրորդ փուլը անդրադարձ գործողությունների, հենց ինչի հետ էր դա կապված, ինչ սովորեցիք, հարցեր, որոնք կօգնեն այդ անդրադարձի հարցում, եւ հաջորդը, հաջորդ դասի պլանավորումը, ինչ կարող եմ ներառել, կարող եմ նոր բան փորձել եւ որ միջոցն է արդյունավետ աշխատում հենց այդ սովորողների հետ։ Reflection questions to ask with students. Ասիկա շատ հետաքրքիր է, որ աշակերտներուն գրնակ հարցնել եւ իրենք գրնան սկսել պատասխանատու ըսկալ եւ այդ պատասխանատու ըսկալու գաղափարը այնքան կարեւոր է, որ իրենք ուշադիր լսեն ձեզ եւ ուշադիր հետևին. Did this lesson help you understand other lessons better? Why? Can you give example? If we learn this lesson again, what can I do differently to help you learn more or better? Why was this activity successful or not successful? What did you like about this lesson? What did you dislike about this lesson? Give examples. Ես թարգմանեմ հարցերը, արդյոք դասը օգնեց ավելի լավ հասկանալ այլ դասեր, ինչու, բեր օրինակ կամ բերեք օրինակներ, երկրորդ հարցը, եթե այդ դասը եւս մեկ անգամ անելու լինեինք, ինչ կարող է ես անել այլ կերպ, որ կօգներ ավելի լավ հասկանալ դասը, ինչու էր այս առաջադրանքը հաջողված կամ անհաջող, ինչու, ինչը հավանեցիք այս դասի մեջ, կրկին օրինակ, եւ ինչը չհավանեցիք այս դասի մեջ, կրկին բեր օրինակ, բերեք օրինակ։ Reflection question about assessment and grading. Do my assessments reflect student learning or just task completion and memorization skills? Asiga ankan կարևոր է չեմ գնա շեշտել ավելիով. Do all students benefit from this learning method or this activity? Who does and who doesn't, and why? So you can make small groups to attend their needs for the next time. Why did I choose this method, this activity to cover this topic? How can I know my students are learning? Do I have some evidence? What new strategies can I try later that might benefit a student that I'm struggling with? And how can I help that student struggle? Հետևյալ հարցերը գնահատման վերաբերյալ անդրադարձի հարցեր են։
Առաջին արդյոք իմ գնահատականները արտացոլում են սովորողների ուսումնառության մակարդակը, թե առաջադրանքները կատարելու եւ հիշելու հմտությունները կամ մտապահելու հմտություններն են միայն ստուգում, արդյոք բոլոր սովորողները արդյունք խաղացին այս մեթոդից, ում համար էր այն կամ ում համար չէր եւ ինչու ընտրեցի ես այս մեթոդը, ինչպես հասկանամ արդյոք իմ սովորողները յուրացրել են նյութը եւ ինչ նոր ռազմավարություն կարող եմ փորձարկել հաջորդ անգամ սովորողների ուսումնառության արդյունավետությունը բարձրացնելու համար։ Reflection questions about classroom management. Do I give my students opportunity to make their own choices? Do I know my students outside of their classroom? Do I know something about their personal lives, about their family? Could pre-teach my expectations or developing rules, procedures for my lesson help solve the problems I have in my classroom? Is the relationship that I have with my students helping, hindering their ability to learn? Was my attitude towards my class today effective for student learning? Եվ միշտ դարբեր խումբեր գլան, դարբեր աշակերտներ ամեն տարի, եւ ամեն տարի ուսուցիչին մոդեցումը պետք է փոխվի իրենց աշակերտներուն համաձայն։ Եվ այս հարցերը անդրադարձի հարցեր են դասարանի կառավարման վերաբերյալ։ Առաջի հարցը արդյոք ես տվեցի իմ սովորողներին հնարավորություն, ընտրության հնարավորություն, որպեսզի իրենք իրենց ընտրությունը կատարեն։ Արդյոք ես ճանաչում եմ իմ աշակերտներին դասարանից դուրս, գիտեմ ես նրանց անձնական կյանքից ինչ-որ բան տեղեկացված եմ, արդյոք իմ ակնկալիքների մասին նախապես ներկայացնելը կամ կանոններ դնելը օգնում է լուծել խնդիրները, որոնք ես ունեմ դասասենյակում, արդյոք փոխհարաբերությունները, որ ես ունեմ իմ աշակերտների հետ, նպաստում կամ խոչընդոտում է նրանց ուսումնառությանը եւ արդյոք իմ վերաբերմունքը դասի նկատմամբ արդյունավետ էր սովորողների համար։ Reflection questions for teachers' professional development. In what ways can I support my colleagues in their students' learning? In what aspects can I still improve my teaching? What's stopping me from improving in these aspects? What opportunities are there to improve myself as a teacher? Do my actions as a teacher show that I take pride in my work? Եվ հարցեր, անդրադարձի հարցեր դասավանդողի մասնագիտական զարգացման վերաբերյալ, ինչպես կամ ինչ ձևերով ես կարող եմ իմ գործընկերներին օգնել, բարձրացնել իրենց մասնագիտական որակները, որ առումներով պետք է կատարելագործեմ իմ մասնագիտական հմտությունները, ինչն է ինձ կանգնեցնում այս զարգացման մեջ, ինչն է ինձ կանգնեցնում, ինչ հնարավորություններ կան դրա համար, արդյոք իմ գործողությունները որպես ուսուցիչ ցույց են տալիս, որ ես հպարտանում եմ իմ աշխատանքով։ Ուրեմն երբ որ այս բոլոր հարցերը գմտածես անցնաբես, արդեն գարձես professional development կնես քու վրան եւ գնդրես անիչ որ քու նպատակները պետք է լան հաջորդ ստեպներուն համար եւ այնադեն կպատրաստես ինքզինքդ անշուշտ հետևիլ professional development-ի շատ կարևոր է, սակայն երբ որ դակավին դպրոցը չի կարող professional development կազմակերպել իրենց ուսուցիչներուն, լավագույն ծևն է, որ ամեն ուսուցիչ ինքզինքը պատրաստ է իր հաջորդ նպատակին եւ հարաճացնե ինքզինքը, չսպասե որ դպրոցը professional development կազմակերպե իրենց համար։ Ուրեմն այս նպատակով է որ ես այսօր այս նյութը գուզեմ ցեզի հետ իսվիլ, որովհետեւ գխորիմ որ անցնաբես ավելի լավ գսկակ եւ ուժեղ գսկակ, երբ որ դուք ցեզի կփորձեք նայել թե ինչ պետք է եւ ինչպես կնակ հարաճացնել գարտալով
կասմը առնելով կամ ինչ որ գարելություն գրնակ ստեղծել ցեզի համար։ Հաջորդ խումբը, որ պիտի սկսենք տեսնել սլայդներու, it's about definition of high expectations. Having high expectations means believing everyone should always strive to achieve their best. Raising expectations is not about being strict or micromanaging. It's quite the opposite. By raising your expectations, everyone will work hard, whether you're watching them or you're not watching them, because they feel responsible. The goal is to create a classroom culture of hardworking and self-believing people. Այս սահիկը բարձր ակնկալիքների սահմանման մասին է։ Բարձր ակնկալիքներ սահմանել նշանակում է հավատալ, որ յուրաքանչյուրը կարող է փորձել իր լավագույնին հասնել։ Ակնկալիքները բարձրացնելը դա խիստ լինելու մասին չէ, ընդհակառակը ակնկալիքները բարձրացնելը նշանակում է, որ յուրաքանչյուրը կարող է քրտնաջան աշխատել, անկախ նրանից դուք դրան նայում եք թե ոչ, հետևում եք թե ոչ, նպատակն է դասարանում ստեղծել ինքնավստահության եւ աշխատասիրության մշակույթ։ Եվ շատ կարևոր է, եթե կարելի է ասիգա թարգմանել, being responsible for their own learning. Կարևոր է լինել պատասխանատու, աշակերտները լինեն պատասխանատու իրենց սովորելու համար։ Definition of high expectations. Having high expectations means believing students should always strive to achieve their best. Raising expectation is not about being strict or micromanaging. It's quite the opposite. Raising expectations will encourage student progress. By raising your expectations, students will work harder, whether you're watching them or not. The goal is to create classroom culture, hardworking student body. High expectations is the attitude that you always expect the best out of students. Here are 12 ways to achieve this in the classroom. Էլի բարձր ակնկալիքների մասին սահմանումներ եւ 12 եղանակ, որոնք կօգնեն բարձրացնել այդ նշաձողը։ Teach about growth mindsets. Focus on effort, not excellence. Ask students to try again. Express unconditional positive regard. Set achievable but difficult tasks. Identify causes of poor quality work. Be a role model. Only praise behaviors that are praiseworthy. Բարապ վերջսել, ինչ լավ է, շատ լավ գնեք, ամեն անգամ երբ որ այդ բարերը կործածեք, ալ իմաստ չունենալ, երբ որ շատ լավ բան մգնեն, անոր մասին բացատրել թե ինչու լավ է։ Show your expectations by providing examples. Ask open-ended questions. Give detailed feedback. Be consistent. Առաջինը նպաստել զարգացնող մտածողությանը, այդպես ավելի երևի ճիշտ թարգմանեմ, growth mindset, այսինքն որ կարող են աշակերտները սովորել, հա։ Երկրորդը կենտրոնացեք ջանքի վրա, ոչ թե գերազանցության վրա, այսինքն որքանով են աշակերտները ջանք թափում։ Խնդրեք աշակերտներին փորձել անընդհատ, արտահայտեք դրական վերաբերմունք, դրեք սահմանեք հասանելի, բայց նաև բարդ առաջադրանքներ, պարզեք անորակ աշխատանքի պատճառները, եղեք նրանց համար օրինակ, օրինակելի, խրախուսեք միայն դրական վարքը,
այսինքն այնպիսի վարքը, որը իրոք դրական է, այսինքն որպիսի դրական խրախուսանքը չդառնա անիմաստ ու անարժեք, միայն արժանի լինելու դեպքում դա օգտագործեք, հաջորդը ցույց տվեք ձեր ակնկալիքները օրինակներով, տվեք բաց հարցեր, տվեք հանգամանալից հետադարձ կապ և վերջինը եղեք հետևողական։ Now I will be discussing 21st century learning. There are so many C words in English that I love. I would love to communicate with you. All those words begin with the letter C for some reason. So those C words are communication, collaboration, critical thinking, creativity, clarity, and curiosity. The last one is confidence. So who's shot chain? Այո, 21-րդ դարի ուսումնառության հետ կապված բառեր, որոնք սահմանում են 21-րդ դարի ուսումնառությունը եւ դրանք անգլերենում բոլորը սկսվում են C տառով, 4 C-ով սկսվող բառեր գրված են՝ հաղորդակցությունը, համագործակցությունը, քննադատական մտածողությունը, ստեղծարար մտածողությունը, հաջորդ 3-ը clarity, պարզ լինելը, curiosity, հետաքրքրվածություն, այո, եւ confidence, վստահությունը. If today's students want to compete in this global society, they must also be proficient collaborators, communicators, creators, and critical thinkers. Today's teacher needs to facilitate and teach 21st century learning to her students and community in Armenia and Artsakh. Եվս մի քանի C-ով սկսվող բառեր, եթե այսօրվա սովորողները ցանկանում են մրցունակ լինել այսօրվա գլոբալ հասարակության մեջ, նրանք պետք է լինեն հաղորդակցվող, ակտիվ հաղորդակցվող, ունենան համագործակցային, քննադատական, ստեղծարար մտածողություն։ Այսօրվա ուսուցիչները, դասավանդողները Հայաստանի և Արցախի սովորողներին պետք է ուղղորդեն սովորել 21-րդ ունենալ, տիրապետել 21-րդ դարի հմտություններին։ Շնորհակալություն։ Self-reflection, ուրեմն ամփոփենք. Participating teachers will keep a reflective journal. They will take notes during the presentation and self-reflect. Create a wonderful document of you as a teacher. Please be truthful and authentic to take advantage of this presentation to form your own SMART goals. Create your own professional development needs to content and then you can contact EduArmenia for further professional development topics that you think you might need. We need to implement creative ideas needed to promote best outcomes in schools for Armenia and Artsakh. Good luck. I really love to be with you. Եվ վերջում ինքնաանդրադարձի խորհուրդ, որպեսզի մասնակից դասավանդողները ունենան անդրադարձի մատյաններ եւ այս բոլոր սեսիաների ցուցադրությունների ժամանակ կատարեն գրառումներ եւ ինքնաանդրադարձ դրա վերաբերյալ, ստեղծել մի փաստաթուղթ որպես ուսուցիչ, լինել անկեղծ եւ պատասխանատվությամբ վերաբերվել smart այսինքն սահմանել smart նպատակներ եւ պատասխանատվությամբ դրանց վերաբերվել, հստակեցրեք սեփական մասնագիտական կարիքները, EduArmenia-ի հետ համագործակցեք մասնագիտական զարգացման աճի համար։ Եվ մենք
Պետք է իրագործենք բազմաթիվ ստեղծարար գաղափարներ, որոնք անհրաժեշտ են Հայաստանի եւ Արցախի դպրոցներում առավելագույն արդյունք ապահովելու համար։ Հաջողություն։ Շատ շնորհակալություն։ Շատ նման արժեքավոր խորհուրդների համար։ Սիրելի մասնակիցներ, եթե ունեք հարցեր, կարող եք ձեռքով խոսել, դեռևս ունենք ժամանակ։ Եվ ինչպես տիկին Վիգին սիրում էր, որ վիդեոն միացնենք, եթե դեմ չեք, կարող եք միացնել եւ այդպես հարց տալ։ Շատ ուրախ կլամ։ Հա։ Ունենք արդեն հարցեր։ Այստեղ ձեր մեկնաբանության հատվածում բազմաթիվ շնորհակալություններ են հայտնել։ Շնորհակալ եմ ցեզի, որ բոլորդ գուզեք լսել եւ գուզեք փորձել լավագույնից։ Շատ շնորհակալություն։ Դուք մեգական զինվոր եք հոն։ Ուսումի զինվորներն եք։ Տեղելի բազմաթիվ մեկնաբանություններ, որ շատ հետաքրքիր էր, արդյունավետ եւ անպայման դասի ժամանակ կկիրառեն։ Եվ մի հարց ունենք, հիմա Նանե ջան, ես թույլ տամ, որ խոսեք։ Մեկ վայրկյան։ Կարող եք միացնել Նանե ջան, բարձրախոս։ Նանե ջան, ձեր ձայնը չի լսվում։ Չենք լսում։ Չենք լսում։ Հիմա լսվում է, լսնեք։ Այո։ Ողջունում եմ նախ, շատ ուրախ եմ կրկին անգամ միանալ EduArmenia-ի նախաձեռնությանը։ Ողջունում եմ տիկին Խրլոբեանին եւ մի հարց ունեմ։ Այ ասացիք, որ կարելի է տեսաձայնագրել դասը, բայց այնպես, որ երեխաներին չխանգարենք։ Իսկ կարելի է արդյոք առանց երեխաների թույլտվության, առանց նրանց իմացության անել դա։ Եթե գրնակ միայն ծեր վրա տնել այդ վիդեոն, անադեն կարելի է, բայց եթե գուզեք հարցնել ծնողներուն, անալ կարելի է, բայց նույն ադեն բացատրել ծնողներուն, որ պիտի փորձեք աշակերտներուն նկարները կամ աշակերտներուն դեմքերը չի ցույց տալ։ Այն ադեն կարելի է։ Ծեր դնորենության գոմե գրնակ նամակ մղրգել բոլորին եւ ադիգա անել։ Եթե դուք լավ չեք զգար ադոր մասին, գրնակ Վիդպանով ծեր հերացայնով, դուք ծեր ցայնով, հիշցեր հիշածը անշուշտ կրնակ զետեղել հոն, բայց ավելի լավ է դեսնել իրապես թե դու ինչ կնեք եւ միշտ չգներ ասիգա, քանի անգամ կրնակ անել եւ շատ փորձեք, որ միայն ծեր վրա ալլա, նկարահանությունը միայն ծեր վրա ալլա, շատ լավ հարց է։ Մտածում եմ, որ եթե նրանք իմանան, դա կխանգարի իրական պատկերը դիտնելու։ Այո, ուրեմն գիտեք ինչ, բզդիկները պետք է չունին գիտնալու անիգա, մեկ անգյուն մգրնակ տնել եւ միայն ծեր վրա թող մնա այդ նկարը։ Եվ դուք գիտեք, որ անիգա հոն է, անոր գողքին շարունակեցեք ըլլալ, չի հերանալ, որ մեջը ըլլակ։ Այսինքն միակ ծևը անիգա է։ Շնորհակալ եմ շատ։ Անչափ հետաքրքիր է։ Thank you. Շնորհակալություն։ Եվ իրոք ինքդ քեզ կողքից նայելուց հետո, երբ որ զարգացնում ես, ավելի հմտությունները կատարելագործում ես, ավելի ինքնավստահությունն էլ է մեծանում։ Եվ աշակերտները գտեսնեն, որ իրենց ուսուցիչը շատ կաշխատի որ իրենց համար լավագույնը է, անոնք այլևս պիտի վարժվին, պիտի չմտածեն, որ հիմա մենք դարբեր պետք է վարվենք, որովհետև գնգարենք որ հիմա, մեկ երկու անգամ գրնան այդպես լալ, հետո կվարժվին։ Այո, այլ հարցեր ունենք։
Հարցերից շատ էլի մեկնաբանություններն են, որ շատ բովանդակալից ելույթեր ու շատ շնորհակալ եմ ձեզ։ Ուրեմն վաղը նորեն կտեսնենք թերևս մեկ մասը Adiga bidi a lot about using brain sources to teach. Husam anigal հետաքրքիր գլա, անալ դարբեր նյութմն է։ Վստահ եմ եւ սիրով բոլորին հրավիրում եմ հենց հաջորդ ելույթի համար, խնդրեմ Անահիտը։ Ուզում եի թարգմանել վերնագիրը, օգտագործել ուղեղի հնարավորությունները դասավանդման մեջ թեմայով է լինելու վաղվա հանդիպումը։ Adiga գնշանագե որ 5 սկայարանքները լման կորզածել աշակերտներուն դասավանդություններուն ընթացքին։ Լավ, դե սիրով կսպասենք նաև հաջորդ հանդիպմանը եւ շնորհակալություն ենք հայտնում նաև Անահիտին Ապունյան նյութը մեզ ավելի մատչելի դարձնելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն EduArmenia-ի հսկայական սերնարին եւ իրենց պատասխանատու անձնավորություններուն։ Իրապես շատ մեծ զգացումով գմոդենամ աս պրոգրամին։ Շատ շնորհակալ եմ Տիկին Խրլոբեան վստահության համար ու մեր մշտական բարեկամը լինելու, հա, EduArmenia-ի բարեկամը լինելու համար։ Որ ժամին է ելույթը կարող եք հետևել մեր Facebook-յան էջին, այնտեղ ժամերով նշված կլինի անպայման։ Եվ ստեսություն բոլորին, կհանդիպենք վաղը 10:30-ից նորից ունենք առցանց հանդիպումներ։ Սիրով բոլորիդ կսպասենք ստեսություն։ Վաղը ցեզի հետ կլանք։